Ahçıkcan, selmer tuna. Şat sirin tonun ek. Çe Ahçıkcan, es tuna arten kodun ne la. Mam, çem havatum vor hetses u koghkises. Mam, ես ընդամենը մեկ ամսով եմ եկել։ Գիտեմ։ Ու որ մտածում եմ իմ երջանկությունը մի ամիս է տևելու, ուզում եմ հենց հիմա ժամանակը կանգնեցնել։ Ոայ, դե լավ էլի, վերջացրա։ Հիմա դու էլ մենակ ես, քո կյանքում արամ կա։ Ոչինչ չէ, որ տենց ասեմ։ Հա։ Արամը շատ լավ մարդ է։ Իսկապես այդ արմով բախտս բերել է։ Շատ լավ մարդ է։ Շատ նվիրված, հասկացող։ Մենք էլ շատ համապատասխան ենք։ Ես շատ ուրախ եմ։ Իսկ ես մեծ տան մեջ մենակ եք ապրելու։ Չէ, երեխաներից երկուսը մեր հետ են։ Փոքրը ու մեծը։ Փոքրը շատ լավն է, գիտես։ Ինձ սիրում է, ընդունում է։ Բայց այ մեծը իրան թվում է, որ փողի համար եմ ամուսնացել ու անդադ ինձ ուզում է ստուգի։ Իսկ այ միջնեկը Հաստորան 3 երեխա ունի, հա? 3 չէ, 4. 4? Հա. 3 տղա, 1 աղջիկ. Ինչ էլ շատ են։ Դե միջնեկ տղան ու աղջիկը մոր հետ են ապրում։ Պարզա։ Հաստորան քո համար էլ հեշտ չի։ Հա, հեշտ չի։ Արդեն կայացած ընտանիքը փորձես մի փոքր փոխես ու քո համար տեղ հատկացնես։ Էդ ո՞ւր։ Տեղ։ Իսկ պատահաբար կարող է պապայիդ տուն ես գնում։ Չէ, պապայի տուն չեմ գնում, բայց ես երբ ուզեմ կարամ գնամ հորս տուն, ինչ կա տեղ։ Ուրեմն իմ այդքան ասացները հեչ, հա՞։ Ես հա ասում եմ, որ այդ կինը արդեն հորը տանն է ապրում, հերիք չի միատել, այսօրվանից իր աղջկան է բերել այդ տունը ապրելու, չէ, այդ տուն չէ, ձեր տուն ապրելու։ Մամ, պապան իրա կյանքն ունի, ոչ մարդ հոկարակը չնգա, որ մեր պապան է, դուք բաժանվել եք, պապան էլ նոր կյանք ա սկսել, ու մեզնից ոչ մեկ իրավունք չունի տեղ պարասելու։ Իրավունք չունեք, հա, եթե դուք ուզենայիք, կարայիք նենց անեիք, որ հերդ էլ չամուսնանար, բայց դուք չուզեցիք պապայիդ մոտ վատամար դուրս գաք, ինչի համար, որովհետև պապան փող ունի, մաման չունի, մաման ովա որ, պապան փողա տալիս, իսկ փողը շրջապատ, շրջապատում դու ունենում ես լավ մեքենա, թանկ, աղջիկներ, քլաբեր, չէ, իսկ մաման ովա, մաման կխոսա կխոսա ձենը կկտրի, իսկ այդ ամեն ինչը պապան ա ապահովում, պապան։ Մամ, դու շատ սխալ բաներ ես հիմա խոսում։ Նախ առաջին ես շատ փոքր մարդ եմ, որ ինչ-որ բան կարանամ փոխեմ։ Հետո էլ դուք բաժանվել եք, արդեն մի քանի տարի է, իսկ այդ կինը նոր է հայտնվել պապայի կյանքում։ Ու դու տենց հանգիստ այդ ամեն ինչի ինձ ասում ես։ Տենց հանգիստ իմ հետ կանգնած այդ մասին խոսում ես։ Ես քեզ ասում եմ, այդ կինը 3-1 այսօր 2 արդեն իր աղջկան ա բերել այդ տուն։ Այդ աղջիկը հիմա արդեն ձեր տանը պիտի ապրի, ձեր տանը, չէ, իմ երեխեքի տանը, այդ տունը իմ երեխեքի տունն ա, ոչ թե դրանց, հասկացար։ Ես գնացի։ Գնա, ինչպես միշտ, փախի խոսակցությունից, բարի ճանապարհ։ Մի րոպե, ուր ես գնում։ Դուրս եմ գալիս։ Դեսպասի միասին գնանք, ես էլ եմ դուրս գալիս։ Չէ, ուշանալ, դու հավտը գնա։ Ես բան։ Ինչ ես տենց նայում, մամա։ Պապան կանչել է, չեմ կարա չգնամ։ Աչքերը ուտում ես ինձ։ Տեսնում ես ինչ մեծ տունը։ Հա, շատ սիրուն տունը։ Մնա այստեղ, էլ ոչ մի տեղ մի գնա։ Մամ, խնդրում եմ, չսկսես։ Այնքան մեծ այս տունը, որ չուզենք իրար հետ հանդիպենք, չենք հանդիպի։ Քո գործն էլ ինտերնետով է, կարող ես տնից աշխատել, ինչ կլինի։ Մամ, խնդրում եմ, մամ։ Օրինակ ես Արամի տղաներին ընդհանրապես օրվա ընթացքում չեմ էլ տեսնում։
Mam. Լավ, ես քո սենյակն եմ։ Ես դրա ականջները կձգեմ, գիտես ինչ եմ անելու, սրան էլ ընայի, ընկել է հետևից, հազար անգամ ասլեմ, գոր չունես, չի լսում։ Այսօր էլ կարալի, ու աղբեր էդ մասնակցումը։ Քանիսինը։ Ուղիղ երկու ժամից։ Երկու ժամից։ Թարսա, այսօր էլ հյուրուն ենք, Էլեոնորայի աղջիկն է գալու, պապան էլ ասել է անպայման ներկա լինեմ։ Ոնց չեմ ասում, չես պատկերացնեմ։ Պապանը, անուն տվեցի զանգից։ Դուր մնացիր, Ալեքս։ Պապ ջան, գալիս եմ, ճանապարհին եմ։ Արեգի հետ խոսել ես։ Դասի է, դասի չի։ Դասի պիտի լինի։ Դու երբ կհասնես։ Ուղիղ 5 րոպեից, չէ, խաբեցի 7 րոպեից, հենց հիմա դուրս եմ գալիս օֆիսից։ Դե արի, արի, սպասում եմ։ Այսօր Աշոտն ու Սյուզինն են գալու, ընտանեկան ճաշկերույթը։ Ես այդ տղա ականջները կձգեմ, գնացի։ Կզանգես իմանամ ինչ եմ անում։ Եղավ դիկջան, մերսի որ ասեցիր։ Հավանում ես սենյակդ։ Հա, սիրում է, լավ է։ Եմ նայ։ Տես, ես ամեն ինչը քո համար եմ առել։ Վերջապես կարող եմ քեզ համար առնել այն, ինչ ես ուզում եմ։ Մամ, դու մի ամբողջ խանութ ես առել։ Ինչ ես սենց բան արել, ես սրա կարիքը չունեմ։ Ինձ ինչ պետք է, ես իմ հետ բերել եմ։ Չէ, դու նայի։ Դու տես, գնին նայի։ Հասկանում ես, ես իմ մի ամսվա աշխատավարձն է։ Իսկ հիմա ես կարող եմ մի պահարան շոր առնել։ Մամ, դու ախր սենց չէիր, ինչ ա քո հետ կատարվում։ Սենց չէ, որովհետև գիտեի, որ ուզենամ էլ սենց չեմ լինի երբեք։ Իսկ հիմա ես ինձ կին եմ ուզկում։ Վերջապես իմ կողքը հայտնվել է մի տղամարդ, ով իմ համար ամեն ինչ անում է։ Ու ես ինձ կարող եմ նման բաներ թույլ տալ։ Մամ, ես սիրոք ուրախ եմ քո համար, բայց հիմա ապրի քո համար, լավ։ Նենց տպավորությունը, որ դու ես ամեն ինչ արել ես նրա համար, որ ապացուցես ճիշտ քայլ ես արել։ Եթե դու երջանիկ ես Արամի կողքին, ուրեմն մնա իրա կողքին, եթե չէ, իզուր ժամանակ մի վատնի, ես ամեն ինչը զուր եմ։ Ուզում ես ասես, որ ես… Չէ, չէ, մամ, ես ոչ մի բան չեմ ուզում ասեմ, որտեղ կարամ լողանամ։ Հիմա ցույց կտամ։ Հազար անգամ խնդրեցի, ասեցի ժամանակին արի, ելի ուշանում ես։ Պապ ջան, նենց ես ասեմ, ոնց որ ինձ եք սպասում, մարդ չկա, ես էլ գործեր ունեմ, ո պարապ չեմ։ Գործուք սպասի, տղա ջան, մարդու համար կյանքում ամենակարևորը ընտանիքն է։ Թե չէ գործին, որ նայես ոչ ընտանիք կունենաս, ոչ էլ ինչ-որ բանի կհասնես։ Բա ուր է մեր հյուրը եկել, ա՞։ Հա, երևում է, երևի փոխվում է։ Երեխեքը չկան դեռ, ոչ Աշոտի մեքենակա, ոչ Արեգի։ Զանգել եմ Արեգին, հեռախոսը չի վերցնում, երևում է երեխան դասի է, բայց Աշոտն ու Սյուզին էլ պիտի գայ, չկան։ Հեսա զանգեմ դնամ նրան։ Գիտես ինչ, ես ուզում եմ, որ այդ երեխեն իրեն մեր տանը լավ զգա, ուզում եմ, որ այդ երեխեն այս տան ընտանիքի անդամ դառնա։ Ախ, պապ ջան, դա միակ օգնի չի լինում, ինքն է պետք նենց անի, որ մենք իրան ուզենանք հարազատի պես ընդունեն, մանավանդ որ մեր տանը շատ բան է փոխվել Էլեոնորայի հայտնվելուց հետո։ Ղա ջան, վաղը դու կամուսնանաս, դու քո կնոջը կբերես ես տուն, այդ կինը ինձ համար թխուներ կծնի, և ես շատ ուրախ կլինեմ, որ իմ տանը կլինեն իմ թոռները ու քո կինը։ Պապ, իմ կինը այս տանը չի ապրելու։
Հեստան տիրուին օտար մարդ է։ Ու ես չեմ ցանկանա, որ իմ երեխի կապրեն նույն հարկի տակ օտար կնոջ հետ։ Ալեքս, այդ է օտար կինը կարող է, չէ, քեզ համար հետո շատ հարազատ մարդ դառնա։ Դու ճիշտ ես, բայց երբեք մամա չի դառնա։ Ես հարգում եմ քո որոշումը։ Ես հասկանում եմ, դու ուզում ես այնպես ապրես, ոնց քեզ հարմար է։ Բայց մի պահանջել, որ մենք իրան ընդունենք մամայի պես։ Հա, հարգել պարտավոր ենք, բայց սիրել չէ, այդքանը։ Ես գնամ փոխվեմ։ Ալեքս, դե դու լողացի, ես իջնեմ սեղանը գցեմ։ Շուտով Արամի երեխաներն էլ կգան։ Չորսն էլ գալու են։ Հա, Արամը կանչել է, որ քեզ հետ ծանոթանաս։ Հուսով եմ կընկերանաք։ Դե, եթե ստացվի, գնաց իմա։ Armflix, հայկական մեդիա պլատֆորմ, ուր կարող եք գտնել ամենաշատ էքսկլյուզիվ հայկական ֆիլմերը, հեռուստանովելներ, գեղարվեստական ֆիլմեր, դրամաներ, ժամանցային եւ երեխաների համար նախատեսված ֆիլմեր։ Եվ այս ամենը ոչ թե YouTube-ով հեռուստաընկերություններով ցուցադրված, այստեղից այնտեղից վերցրած, այլ օրիգինալ արտադրված։ Առաջինը Armflix-ի համար արդեն մարտ ամսից կարող եք դիտել էքսկլյուզիվ միայն Armflix-ի համար նկարահանված տանդեմ հեռուստա սերիալ։ Դերասաներ Հարություն Մովսիսյան, Արայիկ Դեղթրիկյան, Արտաշես Ալեքսանյան, Աշոտ Տերմաթևոսյան, Հայկ Հովանիսյան, Վիլեն Սարգսյան եւ այլ։ Միացյալ Նահանգներում նկարահանված Սիրո Թակարդում հեռուստասերիալ։ Դերասաններ Ավո Ադամյան, Մերի Երեմյան, Արտաշես Մխիթարյան, Լուիզա Մելքոնյան եւ մի շարք այլ հայտնի դերասաններ։ Մեծ աղբուկ հանած եւ դիտողականություն գրանցած Անտարի Տնակում հեռուստասերիալի շարունակությունը Armflix-ով նոր հեռուստանովել «Վերջին գիշերը»։ Հայկական մարտաֆիլմերի արտադրության կնքահոր Գոռ Վարդանյանի այս պահին նկարահանվող կայսրության թևերը արդեն հունիս ամսից։ Երկար սպասված «Գերիները» հեռուստասերիալի շարունակությունը «Գերիներ 2»-ը։ Միլիոնավոր դիտումներ գրանցած Սոսի Լոսը հեռուստասերիալի հայտնի եւ սիրված դերասան, պրոդյուսեր Սոս Կարապետյանի նոր նախագիծը։ Երեխաների համար նախատեսված իր տեսակի մեջ բացառիկ դասամիջոց հեռուստանովելը, կրթական, ժամանցային ու դաստիարակչական։ Հայտնի դերասաններ Սոֆիա Պողոսյանի, Դավիթ Հակոբյանի, Աշոտ Տերմաթևոսյանի եւ Մուրադ Նադիրյանի մասնակցությամբ։ Այսքան որակյալ էքսկլյուզիվ կոնտենտ կարող եք գտնել միայն Armflix պլատֆորմում։ Գրանցվեք հենց հիմա www.armflix.com եւ վայելեք հայկական ամենախոշոր մեդիա պլատֆորմի լավագույն արտադրանքը։ Դիմեք դոկտոր Սուրուդին եւ ստացեք որակյալ խնամք եւ բուժում։ Ձեր աչքի լույսի կապահեմ, իմ աչքի լույսի պես։ Զանգահարեք 818-449-3937։ Ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Enhance Audiology Clinic-ն գործում է երկու քաղաքներում՝ Գլենդելում եւ Փասադինայում։ Այստեղ ընդունվում են Medical, Medicare եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Լեգենդար երգիչ երաժիշտ Հարութ Փամբուկչյանի բացառիկ մենահամերգը հայերի ամենասիրելի Յամավա համերգային դահլիճում ապրիլի 13-ին երեկոյան ժամը 8-ին։ Ավելի քան 50 տարի կես դար շարունակ Հարութ Փամբուկչյանը աշխարհի լավագույն բեմերում ներկայացնում է հային ու հայկականը։ Բաց մի թողեք բացառիկ այս երեկոն։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա 323 580-0808 կամ 818-484-5555։ Լավ հիշեք այսօրը, ապրիլի 13, երեկոյան ժամը 8, Յամավա շքեղ համերգասրահ և լեգենդար Հարութ Փամբուկչյան։ Էմիլին մտավ լոկարան։ Ես էլ սեղանը գցեմ։ Երեխիկը շատ կուշանան, չտակացնեմ ուտելիքը։ Չգիտեմ, Արագին զանգեցի, հեռախոսը չվերցրեց։ Աշոտն ու Սյուզին էլ պիտի գային, մեր ծուր ուշանում են, բայց դու ամենայն դեպս սեղանը դիր, կգան, կգան, իրանց էլ չենք սպասի։ Լավ,
Վերջդե, իրիգունը կգա հետևիցս։ Չգիտեմ ոնց կստացվի, մի քիչ խառնենք։ Այսինքն ոնց կստացվի։ Արեք ինձ քո օգնությունն է պետք։ Եթե չգաս ոնց եմ մոտիկանալու անին։ Այսօր չեմ կարա տանը հյուրունենք։ Ա ով ով։ Պապայից կնոջ աղջիկն է, միասին պետք է ճաշենք։ Պապայից կնոջ աղջիկը։ Հա, հիմա պապայից կնոջ աղջիկն է կարևոր, թե ես։ Մենք հիմա ընտանիք ենք։ Քո տեղը լինի, մորս կողքին կլինի։ Դու իմ տեղը չես, ու չես էլ կարա լինես։ Իջնես մեքենայից։ Իջնում եմ, բայց նես չլինի քաշես չգաս։ Դու ճիշտ ես, սենց որ գնաց ես երեխեքիս էլ կկործնեմ։ Հա, բայց ասա ինչ անեմ, ոնց անեմ, մենակ ասա։ Հանդիպենք։ Հա, լավ, կհանդիպենք։ Չէ, ես ճիշտ եմ անում, ճիշտ եմ անում, չեմ թողնի, որ երեխեքի սեղածը խլեն ձեռքներից, ես չեմ թողնի դա։ Հիմա տենց չէ, հորական տուն հրավերով են գալիս։ Հայ, որ դու մեզ մեկ-մեկ կարոտ ես, դու էլ կգաս, մամայն մի շապատ առաջ ես տեսել։ Պորտը ստեղը դրեցիր, հա։ Մեղավոր եմ, վաղը սխալը սկուղ եմ, մաման ոնց է։ Այ, որ գաս, հաստատ ավելի լավ լինելու։ Կգամ, անպայման կգամ, արի ներս գնանք։ Ոնց չեմ ուզում, որ պատկերացում եմ պետք է դրան տեսնեմ, ուզում ես մտնեմ ձեռքից բռնեմ դուրս շպրտեմ։ Աշատ նուրը։ Որ իմանաս ինձ էլ ասա, կավ հակնվեց, պատրաստվեց, գնաց։ Լավ, ես էս իրանք զանգեմ, արի մենք ներս գնանք։ Հելը մի րոպե սպասի, դու ինձ ասա այդ աղջիկս ելնա։ Դե նկարներով Վատիկը չէր, բայց հիմա այնքան ֆիլտր են դնում իրանց դեմքին նկարների մեջ, որ չես հասկանում ով է իրականում սիրուն, ով չէ։ Բայց դու էդ ինչ ես հարցնում։ Դե, ուղղակի մետաքրքիր է, չեմ ուզում, որ դրա աղջիկը ինձ սիրուն լինի։ Ասում որ քրչոտը, որ հետքի հասել ենք ստեղ։ Ինքան որ չեմ ուզում պապայի հետ լարվեմ։ Սյուզ վերջ դուր էլի, մենք ինչ անում ենք, անում ենք պապայի համար։ Էլյանորան պապայի կինն է, ու մենք պարտավոր ենք հարգել պապայի կնոջը։ Տենց դեմքով ներս չմտնես։ Տենց լավ է։ Մի քիչ էլ, որ բնական դինի, լավ կլինի։ Արի։ Ո՞նց ես ներս մտել։ Ճիշտ ասած, առաջի անգամ եմ տեսնում, որ սրբիչով լողանում։ Ո՞նց ես մտել ներս։ Եվ որ դուրը բաց է լինում, ուր ասես կարաս մտնես։ Դե դուրը փակի ու դուրս գնաս տեղից։ Սա իմ տունն է, ու ոչ մեկ ինձ իմ բաղնիքից դուրս չի գա, օքեյ։ Ինչ ես կանգնել ու աչքերդ վրես չռել, դուրս գնա։ Քեզ չեն սովորացրել, որ լողանալուց բաղնիքի դուրը փակում են։ Չես հասկանում, որ պետք է դուրս գնաս, անդասիրակ։ Իմ տան մեջ իմ վրա ձայն ես բարձրացնում ու մենք հլը դաստիարակությունից ենք խոսում։ Մալադես։ Դուրս գնա հիմար։ Այս Վատիկը չես։ Հիմար, անամոթ։ Այ քեզ սանութություն։ Ամբողջ սրբիչս թրջվեց, հիմա ո՞նց եմ չորանալու։ Ես էլ մենք։ Եա, եկակ երեխեք ջան։ Պա։ Եա, Սյուզի ջան։ Կարոտելի, պա։ Ահա ցավը տանը, որ կարոտ էլի մեկ-մեկ զանգի էլի։ Դե դու… Լավ, այդ մասին մենք հետո խոսենք, բայց Աշոտը ուր է։ Չգիտեմ, կգա էլի։ Դու լավ ես։ Լավ եմ, պապ ջան, ապրես։ Բայց մեր հյուրն ուր է։ Արեք, այս տանը եթե կա հյուր, ապա դա մենք ենք, այս տանը հյուրերը չկան, չես նկատել։ Ուրեմն լավ հիշի աղջիկ ջան, այս տունը քո տունն է, ու ձեր տեղը իմ կյանքում ոչ ոք չի կարող փոխել։
ամեն մարդ իր տեղն ունի այս կյանքում։ Ինչ թվում է, այս ամեն ինչը մենք լավ հասկացանք։ Սյուզի։ Ալեքս, լավ ես։ Անմտածված խոսել լավ բան չի, ու լավ բանի չի լինում։ Գիտես չէ՞։ Հալավ Սյուզին էլի, ոնց կարելի է լուրջ վերաբերվել։ Բարև ձեզ, բարով եք եկել։ Բարև։ Սյուզի, ինչու ես մտքումդ բարևում։ Նորմալ բարևի, բարձր բարևի, չէ Էլեոնորան կմտածի դու անշնորհ աղջիկ ես։ Բայց դու տենց չես, չէ՞։ Բարև ձեզ։ Բարև Սյուզի ջան, լավ ես։ Սոված մեռնում եմ, երբ ենք սեղան նստում։ Հա, ամեն ինչ արդեն պատրաստ է, լվացվեք, եկեք սեղան նստեք։ Ասում ես Աշոտ Նուրա։ Չգիտեմ, պապ, ասաց չի կարագա, ուղի քեզ կզանգել։ Բարի, արի դու Էլեոնորային օգնի։ Չէ, չէ, կարիք չկա Սյուզի ջան, ես ամեն ինչ արդեն արել եմ, դու էլ լվացվի ու արի։ Ասում է իր աղջիկը տա գալու, եկել է։ Հա, եկել է։ Հուսամ առանց խոսակցությունների, առանց կռիվների հաշտ ու համերաշ կապրենք։ Եթե նկարների միջի աղջիկն է, ուրեմն հաստատ ընկերություն ենք անելու։ Ինչի դու քո ընկերներին արտակին ով ես ընտրում։ Չէ, դե կատակ եմ անում։ Տիկ, տունն եմ, գժվել ես, սպասի գալիս եմ։ Ինչ է եղել։ Պիտի գնամ կներեք։ Ուր։ Ինքը միշտ գնում է, ես հազվադեպ եմ տենում, որ Ալեքսը գա։ Ալեքս ջան, հազիվ հավաքվել ենք ընտանիքով, իրար տեսել ենք, արի մի քիչ շփվենք։ Ես գնացի, Տիկոն իմ կարիքն ունի, կներեք, աղջիկատ էլ իմ կոմից ներողություն կասես։ Ծանոթացեք, երեխաներ ջան, Էմիլինա։ Ես արդեն սիրարվեցի։ Ճանաչում եմ, լավ գնա։ Ալեքս ջան, դու Էմիլին ճանաչում ես։ Ճանաչում եմ, բավականին մոտիկից, կասեի շատ մոտիկից։ Էդ երբ եք հասցրել։ Չես ուզում ասես, թե ինչ կարգի մոտիկից են ծանոթացել։ Անգամ չեմ էլ ուզում պատասխանել։ Էմիլի ջան, մոտեցի սեղանի։ Է, դուք էլ մոտեցեք, ինչ եք կանգնել։ Նստեք հանգիստ, հասկերեք, ձեր կներեք, ես պիտի գնամ, կարևոր չէ, լիներ չէի գնալու։ Ալեքս։ Էմիլի ջան, ես գնում եմ ու այսօր հաստատ չեմ գալու։ Մի անգամ նկարաս, լավ լողանաս։ Ես տանը ամենալավ ու բարի տղեն ես եմ, այդ ֆիքսի։ Արդեն ֆիքսեցի։ Հա, իմի ջալոց ասեմ, որ ամեն ինչ համաչափ էր ու իդեալական։ Այսօր իրոք, որ ընտանեկան օր է, զարմանալի է, որ զանգում ես, մամ ջան։ Լավ ես։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Դրա աղջիկը եկավ։ Քրուտ աղբերը տել են եկել։ Հերդ հիմա քեֆա անում, հա։ Իր համար տենց կարևոր էր Էլեոնորայի աղջիկը, որ իմ երեխեքին էլ հավաքել տարել է։ Հա, փաստորեն դու դրա համար ես զանգել։ Քեզ դա է հետաքրքրում։ Ձեր թվա զանգել ես, իմանաս թե ո՞նց է։ Ես շատ լավ գիտեմ, որ իմ տղեն լավ է։ Դու ե՞ն ասա։ Լավա տեղավորվել է Տանլվան։ Մի ամիս չկա, որ եկել, աղջկան բերեց։ Չեմ զարմանա, որ մի ամիս հետո էլ հորն ու մորը բերի։ Դու ինչ ես նեղվում։ Ոնց ինչի եմ նեղվում։ Որովհետև այդ իմ տունն է։ Մամ ջան, եթե դու հիշում ես, դու այդ տան ապրելու իրավունքը կորցրել ես 3 տարի առաջ, երբ որոշեցի պապայից վաժանվես։ Ու ստիպեցի, որ պապան քո համար տուն առնի։ Մամ, դու քո տունը ունես։ Բայց այդ տղի երեխեքն են ապրում։ Որոնց մասին դու մեկ-մեկ ես հիշում։ Հա, աղջկան բերել է, եթե քեզ այդ է հետաքրքրում։ Միջալոց Էլեոնորան վատ մարդ չի։ Ես էս մի ամիսը պապայի տանն եմ ապրում, ուզեմ հասկանամ, այդ կինը պապայիս փողերի համար է, թե իրոք սիրում է իրան։ Պարզ չի, որ հորդ փողերի համար։ Ես էլ որ դա չեմ տեսնում։
Բայց եթե նկատեցի, որ ինքը պապայի փողերի համար է, նա շատ կփոշմանի։ Դու մի անհգստաց։ Ինչ որ պապան ապրես քեզանից հետո, ես դու չեմ տա, որ նորից ապրի։ Լավ, եթե հարցերը վերջացան, անջատ եմ։ Տիկոն սպասում զանգես։ Չես ներում էլի։ Աստված ա ներում։ Ես Աստված չեմ, անջան։ Ես ինչ տարավ մեր Անտոնիկը։ Ես ուզում եմ մի կենաց խմել։ Էմիլի, քեզ գինի լցնեմ։ Ա, եթե կարելի է։ Դու կեր, Աշիկ ջան, կեր, համեր լսի։ Երևի կարոտել ես մամայի եպ պատճաշերին, կեր։ Հա, այդ հաստատ, ուղակի արդեն պայթում եմ, մամ ջան շատ համով էր։ Անուշ եղավ։ Սուզում խմել իմ երեխաների կենացը։ Էմիլի ջան, դու արդեն իմ աղջիկն ես, ես մի աղջիկ չունեմ, երկու աղջիկ ունեմ, բարով ես եկել ես տուն, բարով ես եկել ես ընտանիք։ Ես գնամ, մոռացել էի պայմանավորված եմ։ Աշուտն էլ է, հա, երևի մոռացել։ Պապ, ամոթը մարդիկ սպասում են, բարի ժամանցես։ Չես նեղանա, չէ, որ դուրս գան։ Չէ, ես է պետք այսա դուրս գամ, ուզում եմ քաղաքով պտտվեմ։ Ափսոս, Արսենի խոսք էի տվել, թե չէ քեզ կուղեկցեի։ Կարողա դու մեզ հետ գաս։ Ուր։ Ռալիի մրցույթի։ Իսկ այնտեղ հետաքրքիր է։ Շատ։ Սենց ասեմ, այնքան հետաքրքիր է, որ ես առաջին անգամ եմ գնում։ Շատ լավ ես համոզում։ Տիկին Էլեոնորա ջան, շնորհակալ եմ ամեն ինչի համար, շատ համեղ էր։ Անուշ եղավ, Արեգ ջան։ Դե մենք արդեն գնանք։ Էս ցրտի։ Դե մամ, նորմալ սարի եղանակա։ Սյուզին իրեն լավ չպահեց կներես, այդ է ոչինչ երեխեք երնելի, հետո կամաց կամաց կհասկանան, թե դու ով ես ու կեզ կնդունեն։ Երանի թե։ Երանի թե չի է, ես լուրջ եմ ասում, անհնարա կեզ լավ ճանաչեն ու կեզ չնդունեն, ուղակի անհնարա։ Արեմ գիտես, ես իրեն շատ լավ հասկանում եմ, իրանք ես տանը ուզում են իրանց մայրիկին տեսնեն, ու դա նորմալ է, ես հասկանում եմ։ Աշուտն էլ չեկավ, Աշուտը ես տուն չի գալիս։ Դու մի քիչ ժամանակ տուր, թող հարմարվեն են, մտքին, որ ես կամ, հետո ամեն ինչ շատ լավ կլինի, ես վստահ եմ, ուղղակի մի քիչ ժամանակ տուր։ Աշուտն է։